Ասմունքի հանրապետական մանկապատանեկան 14-րդ հոբելյանական մրցույթ փառատոնի մարզային փուլը նվիրված բանաստեղծուհիներ՝ Սիլվա Կապուտիկյանի 98 և Մարո Մարգարյանի ծննդյան 100-ամյակներին անցկացվեց Լոռու մարզային գրադարանում։ Եթե առաջին անգամ փառատոնին մասնակիցների թիվը 3000 էր, 9-րդ փառատոնին թիվը աճել է հասնելով 257000-ի։ 11-ից 14 և 15-ից 17 տարիքային փուլերի 45 մասնակիցները պայքարեցին լավագույն վեսնյակում հայտնվելու համար։ Փառատոնի ծրագրի հեղինակ և ժյուրիի պատասխանատու քարտուղար Մարիետա Մակարյանը ներկայացրեց 8 անդամներից բաղկացած ժյուրիի կազմը, որում ընդգրկված են ժողովրդական վաստակավոր արտիստներ և առաջատար դերասաններ։ Առջևում մնացել են 2 մարզ, Տաուշի մարզ և Գեղարքունիքի մարզ, 3 մենք վերադարձել ենք Արցախից։ Այն երեխաները, որոնք ինքնուրույն էին, զգացողությունը զգացվում էր։ Իսկ այն երեխաներին, որոնք ուսուցիչներ էին ուղղություն տվել, սխալ էր շեշտադրությունը և բառը այնպիսի սխալ էին ասում, որ գնում կպնում էր մյուս բառին, բոլորովին ուրիշ բան էր ստացվում։ Արամ Խաչիկյանը 11-ից 14 տարիքային խմբի մրցանակային 3-րդ մրցանակակիրն է։ Ասմունքել է Մարո Մարգարյանի թռիչքի պահին և Սիլվա Կապուտիկյանի տաղ վերադարձի բանաստեղծությունները։ Փառատոնին մասնակցում է 2-րդ անգամ։ Անձամբ ես չեմ ընտրել մեր դպրոցի դասատները, բայց նրանք իմ ճաշակը համարելով են ընտրել։ Հոգեհարազատ էին, բայց այդքան չէ, ինչքան Սևակին, Էմինին։ Բեմ բարձրանալուց առաջ դե լարվածություն կար, բայց բարձրանալուց հետո անմիջապես բեմը հենց տրամադրեց ավելի լավ ու պայծառ ելույթի համար։ Ընտրել էի Սիլվա Կապուտիկյանի հայոց բարդին և Մարո Մարգարյանի հավատ բանաստեղծությունները։ Մեկ ամիս այն պատրաստվում էի, ժյուրին իմ կարծիքով գոհ մնաց, նրանց դեմքերից ես հասկացա, եթե այս տարի չանցնեմ, մյուս տարի իմ կարծիքով անպայման կանցնեմ։ Մարիետա Մակարյանը մարզի պատրաստվածությունը ընդհանուր առմամբ լավ է գնահատում։ Միաժամանակ մատնանշում 2 տարիքային խմբերին բնորոշ նույն խնդիրը, երեխաներն ասմունքում են առանց հեղինակի խորապես հասկանալու։ Ասմունքի բուն իմաստը պիտի հասկանաս, որ կարողանաս փոխանցել։ Իսկ այստեղ երեխաները կարծում եմ փոքր տարիքայինում ընդհանրապես չէին հասկանում, կարծես եկել էին դպրոց գնահատական ստանալու, իսկ բարձր տարիքային խմբում արդեն զգացվում էր, որ ով հասկանում էր, ով գնահատում էր իմաստը բանաստեղծության, այդպես էլ արտաբերում էր։ Երևանի պետական համալսանի հայ գրականության ամբիոնի վարիշ բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Սամվել Մուրադյանը խոսեց Սիլվա Կապուտիկյանի և Մարո Մարգարյանի հարուստ գրական ժառանգությունից և փառատոնի կարևորությունից, անդրադարձավ նաև մասնակիցների ելույթներին։ Այսօր էլ այստեղ մենք տեսանք, որ երեխաներն իսկապես պատրաստվել էին, ոմանք իսկապես լավ էին պատրաստվել, բայց ոմանց պատրաստվածությունը բավարար չէր։ Եվ մենք ցավով նկատում ենք, դա միայն իմ կարծիքը չէ, այլ մեր ամբողջ հանձնաժողովի, որ հատուկ ուսուցիչներ կան, որոնք փչացրել են երեխաների ասմունքը։ Մարդը, մենք որ դիտողություն էինք անում երեխային բեմի վրա, ասում էինք, ինչու ես այսպես արտասանում, ավելի լավ չի, որ չես տեսնում, որ միտքը միասնական է, դու անտեղի կտրատում ես և այլն և այլն, շեշտադրությունը սխալ է և այլն և այլն, անմիջապես ուղղում էր երեխան։ Փառատոնի թափանցիկությունն ապահովելու նպատակով արդյունքների ամփոփմանը ժյուրիի կազմից զատ մասնակցեցին նաև պատահականության սկզբունքով դահլիճից ընտրված 3 ներկայացուցիչներ։ 1-ից 5 բալանոց սանդղակում ժյուրին որոշեց լավագույն վեցնյակը։ 11-ից 14 տարիքային խմբում առաջին, երկրորդ և 3-րդ մրցանակային տեղերը գրավեցին համապատասխանաբար Լարիսա Սարգսյանը, Գևոր Խուլյանը, Արամ Խաչիկյանը։ 15-ից 17 տարիքային խմբերում Անիտի Դացյանը, Մերի Միքայելյանը և Վարդան Կլեկչյանը։ Փառատոնն իրականացվում է նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի հովանավորությամբ։ Հերմինե Այվազյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։